Գնացեք Գանձաքարում գնամ 2 միլիարդանոց դպրոց ենք սարքել։ Այո, եթե լավ Մենք ձեզանից շատ գոհ ենք։ Դե գոհ ենք, մի եկեք ստեղ իմ աղջիկն ա, իմ էսա, էնա, էնա։ Վարչապետը մանկապարտեզի տնօրեն նշանակող չի, համայնքի ղեկավար կա, համայնքի ղեկավարը կորոշի ով լինի մանկապարտեզի տնօրեն։ Ամեն մեկդ գալիս եք ձեր անձնական հարցերը բրթում առաջ, մենք մեզ է մեղադրում, որ էս մեկի բարեկամն է։ Բա ինչի՞ չի այդ կոլեկտիվը եկե, ինչի եք դուք եկե։ Եկեղեցի եմ գնում։ Թող այդ կոլեկտիվից իրեք հոգի գար։ Ես լսեցի, որ դուք Մի րոպե, թող կոլեկտիվից իրեք հոգի գար, ոչ թե կամ էլ ինչ ա նշանակում 21-րդ դարն ա, մանկապարտեզի տնօրենի պապան գալիս ա վարչապետին ասում ա, որ իմ աղջկան գործ չնշանակեք, չնշանակեք, արգելում եմ։ Որտեւ եթե մանկապարտեզի տնօրենը հասուն մարդը 13 տարեկան իրա պապան պիտի գա իրա համար խոսել, ուրեմն ինքը Լսեցի, դուք գալիս եք դրա համար ես եկա։ Թող մանկապարտեզն էլ ա լսել։ Հերիք ա գաք ձեր անձնական